Արեք, որ մենք ցեզ նախ հայտարարությունները հարգելիս, արվում է գործընթացից հետո, չէ՞, ասենք դու որպես գրագետ մարդ, ստորագրվի, հետո կա հայտարարումը։ Հայտարարումիք, որ հեսա նոյեմբերի ստորագրում են։ Ես ապտել ձեր հարցերի բավականաչափ մոտ։ Երկրորդ հարցը Լեռնային Ղարաբաղի մասով, որով հենց ասոցիացիայի համաձայնագիրը այդ ազատ առաքելությունը։ Մենք այսօր չենք հայտարարում, որ չենք, մենք այսօր ենք հայտարարում, որ մենք Բրյուսելի հետ պատրաստ ենք նախաստորագիր բանակ օգտվել։ Մարդիկ են ասում են սրանք իրականում պատրաստ են։ Այսինքն հիմա այն մարդկանց շահերի պաշտպանը Հայաստանում, մեր մարդիկ, մենք ասում ենք, ոնց են ասում, ասում ենք եկեղեցից մենք ենք գալիս, դեր ողորմյան դու ես ասում։ Մենք այդ մարդկանց հետ կապի մեջ ենք, շփվում ենք, ասում ենք, հուսա բանը վախենալու կամ Հայաստանի ոչ մեկ ոչ պարտադրում ա, ոչ չէ, սա մեր ընդունած որոշումն ա, եւ մենք մեր պարտադրներին ասել ենք, եւ միջև ստորագրելն ենք ասել։ Եվ հիմա պարտադիր չի, որ բոլորին, չգիտես ինչ կա, բոլորը Հայաստանի ինչքան պաշտոնյակա, բոլորին ոչ ինչ տեղ է կասկելու։ Հիմա կարող մի երկին, այսինքն ինստիտուցիոնալ իմաստով պատշաճ իրազեկում իրականացվել է, եւ Եվրոմիությունից էլ շատ լավ, ուրեմն արձագանք կա, հայտարարություններ տեսել եմ, եւ պետք է կգան մարդիկ, կբանակցեն, կքննարկեն, եւ փորձենք ուրեմն գնալ առաջ Բրյուսելի հետ, այն ինչ որ մենք պայմանավորվել ենք ստորագրելու քաղաքական ասոցիացիոն պայմանագիր, նորից էլ պետք է ամեն երկիր ու Եվրոմիություն ինքն է որոշում իր համագործակցության ձևաչափը, խորությունը, աստիճանը։ Եվ երկրորդ հարցը ռեգիոնի։ Լեռնային Ղարաբաղի մասով, Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղը մի տնտեսական տարածք են, այսպես կարելի համարել։ Լեռնային Ղարաբաղի հարցը ինչպիսին է լինելու մաքսային միության մեջ։ Այս ամեն ինչ լավ կլինի։ Չէ, դե այսինքն դու քո հարցի մեջ պատասխանը ունես ասա։ Դե ո՞ր ինչ հարաբերակցությամբ մենք աշխատում ենք Լեռնային Ղարաբաղի հետ։ Նույն ռեժիմը։ Այդ նույն ռեժիմով էլ մենք աշխատելու ենք։ Մեկը մուտք գործենք։ Հիմա դուք տեսեք, Հայաստանում ինչ բարեփոխումներ արվում են, ասենք դատական համակարգում։ Նույնը արվում է այնտեղ։ Հիմա մենք մաքսային միության անդամ ենք, ինչ ռեժիմ կլինի, բնական ռեժիմը նրանց կարտարած։ Եղավ, եւ վերջին հարցը դուք ժամանակի երրորդն է։ Դուք ժամանակի կոալիցիայից դուրս եկաք, նշելով, որ ունեք տարածայնություններ արտաքին քաղաքականության հետ կապված, եւ հայտարարեցիք, որ Հայաստանը, ինչու՞ հայտարարություն եղավ, որ Հայաստանը պետք է մտնի Եվրոպայի։ Հիմա մենք գնում ենք հակառակ ուղությամբ ձեր վերաբերմամբ։ Ուրեմն ասեմ, նախ մեր լրագրողների պրոբլեմը շատ լրագրողների բարեկամաբարել են, որ ասիկա մարդիկ կարա կոնտեքստից կտրված են նախադասում։ Ես երբեք իմ փակ ասում, իմ ձայնագրություն, չէ, տես ասեմ, ի ամեն օր ձայնագրությունները կան, ամեն ինչ կա։ Ուրեմն ես երբեք չեմ ասել, որ Հայաստանը, ես ասում եմ, որ Հայաստանը պետք է միշտ եմ ասել, պետք է համա, հիմա էլ եմ ասում, պետք է սերտորեն համագործակցի եւ ՆԱՏՕ-ի հետ, լինելով Հայաստան ՆԱՏՕ պետական հանձնաժողովի նախագահն եմ ես ասում։ Այսօր Հայաստանը ԱԳԳՑ-ի շրջանակներում ամենաակտիվ երկրներից մեկն է։ Ես ասել եմ եւ հիմա էլ եմ շարունակում ասել, որ մենք պետք է բոլոր կենտրոնների հետ աշխատենք։ Այսօր էլ եմ ասում, Եվրոպական միության հետ մենք պետք է աշխատենք։ Իսկ իմ քաղաքական անհամաձայնությունը կոալիցիայից դուրս գալու 10 տարի առաջ, թե չգիտեմ 8 տարի առաջ, դա շատ ավելի գլոբալ է եղել, որի պատճառների մասին շատ է ասվել, շատ է խոսել, շատ է գրվել։ Ես միշտ եղել եմ եւ այսօր էլ կամ վաղնել լինելու եմ բալանսավորված քաղաքականության կողմնակից։ Մաքսային միության մեջ մտնելը չի խանգարում բալանսավորված քաղաքականություն։ Չէ, իհարկե չի խանգարում, որովհետև ես ձեզ ասեմ, մաքսային միության մեջ մտնելը Հայաստանին տալիս է տնտեսական ռեալ օգուտներ։ Եվ ես համոզված եմ, որ շատ ժամանակ չի պահանջվի թվերի լեզվով դուք այդ օգուտների մասին հանրությունը կտեղեկացվի։ Սա հնարավորություն տալիս մեր տնտեսությունը ել ավելի զարգացնելու։ Սա չի խոչընդոտում մեր համագործակցությունը Բրյուսելի մյուս ուժային աշխարհի կենտրոնների հետ։ Հիմա Միացյալ Նահանգների հետ հարցը, մեկը հարցը տալիս։ Պարոն Բադասյան, բա Ամերիկայի դեպի Ամերիկայի հետ պետք է շարունակենք նույն տեմպով, նույն թափով աշխատել։ Ինչքան որ դու քո կարող ես ունենալ մերձավոր բարեկամ, կարող ես ունենալ հարևան, հա, կարող ես ունենալ հետքեր։ Ամեն մենք այսօր մեր հարաբերությունները երկրների հետ կառուցում ենք ելնելու մեր շահերից։ Բայց վերպետական ուրեմն որոշել Հայաստանի մաքսային քաղաքականությունը առևտրային։ Ուրեմն այս ձեզ ասեմ, որ այդ վերպետական կազմակերպությունը վաղուց Բրյուսելում գործում է, որը որոշում է եւ մաքսային սակագները եւ հարկային բոլոր վաղուց որոշում է։ Այնպես որ դրանք կազմակերպել ցանկացած պետությունների միություն, դա որոշակի ոլորտում սահմանում են ընդհանուր քաղաքականություն։ Իսկ ճնշումների մասով որևիցե ճնշում Հայաստանի վրա չի եղել, ես դա ԵԺԿ-ն դատապարտել է արդեն Ռուսաստանի կողմից Հայաստանի վրա։ Շնորհակալություն։ Դե դիմեք ԵԺԿ-ի ուրեմն նախագահին։ Շնորհակալություն։